թափուկ ղեկավար չի լինում։ Նույնիսկ տան հայրը պիտանը կոշտություն ցույց տա։ Եթե եղավ sense թափուկ լեղոզվող, այդ տունը տուն չի դառնա։ Ինչու առաջ չի գալիս, ինչ է, գուցե բարթույթավորել են, բան որ դու քիչ ձայներ ունես, 10 տարի դեմ աշխատել են, հա, այդ նույն Նիկոլ Փաշինյանը կամ գուցե բանն է, որովհետև շատ բան են հիմա փոխվել, իրականում շատ շատեր են հասկանում, որ այդպիսի մեկ պետք է, որ կարողանա պահի երկիրը։ Գիտեք, այսպես ասեմ, Ռոբերտ, ինչու պահը չէ, որ հենց հրապարակ դուրս գա Ռոբերտ Քոչարյանը կամ առաջ գա Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը եւ ովքեր են, ինչ նպատակով են կաշկանդում Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանը եւ բարթույթները դրանք իրար մերժ բաներ են։ Ռոբերտ Քոչարյանը բարթույթ չի կարող ունենալ, որքան որ ես իր տիպը, հա, ստացվելա ճանաչել։ Ռոբերտ Քոչարյանի առաջ գալու եւ նա համար մենք պիտի հասկանանք ինչ ենք արել մենք Ռոբերտ Քոչարյանին։ 10 տարի այդ մարդը սարքեց երկիրը, որից հետո արդեն 15 տարի է մենք այդ մարդուն անիծում ենք, անպատվում ենք, հայհոյում ենք։ Դե դա ինչ-ինչ ուժերի։ Այո, ինչ-ինչ ուժերի, որոնց մեջ ակտիվ մասնակցություններ եւ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Նիկոլ Փաշինյանը, հա, որոնք որ ակտիվ մասնակցություն եւ Սուքյասյանները, հա, եւ այլ, որոնք եւ ֆինանսապես են մասնակցել հատուկ նրա համար, որ Ռոբերտ Քոչարյանին վարկապետ են։ Բայց մենք ազգովի այդ մարդուն անպատվել ենք, ազգովի այդ մարդուն նզովել ենք, ազգովի այդ մարդուն անարդար կերպով վնասել ենք։ Այդ մարդը թողել է այդ երկիրը ու գնացել է, թե՞ս գնացել է, հեռացել է այս ամենից։ Հիմա մենք ուժով իրան բերել ենք քաղաքականություն, այս դատերով, այս ամեն ինչով ստիպել ենք, որ ինքը մասնակցի։ Ես կարծում եմ, որ ինչ որ ձևի, երբ որ մարդը հասկանում է, որ ինքը սխալ է, պետք է ապաշխարի։ Մենք դեռևս այդ ապաշխարում չունենք։ Մենք հիմա հասել ենք այն փուլին, շատերը որ ասում են, մենք Ռոբերտ Քոչարյանը կօգնի, ասում են, ես Ռոբերտ Քոչարյան չեմ սիրում, բայց հա ինքը կարա մենակ դզի։ Հասկացա՞ք, չէ՞։ Հələ չենք հասել այդ փուլին, որ հասկանանք, եղբայր, ինչի՞ չես սիրում։ Ինչ արել։ Դե իրենց ալուրի ասել են մի բան, որ ասել են թալանելա։ Ես միշտ հարց եմ տալի այդ ասողներին. Ինչ ունես, որ քեզնից թալանեն։ Խալաձիլնիկումդ 5 հատ զուկա, դրա այդ պետք է թալանեն։ Հասկացա՞ք։ Դե ի՞նչ ունես, որ թալանեն։ 3 տարիա Նիկոլ Փաշինյանը ուզում է Ռոբերտ Քոչարյան դատի։ Կյանքի նպատակ էր դրել, որ դատի։ Եթե գտներ մի տեղից, որ Ռոբերտ Քոչարյանը հասկացար մի ասեղա վերցրե, հաստատ իմացեք դա կլիներ սենց շոու, էլ ասելու չի, այդ ասեղը բարձի վրա դրած կբերեին դատարան, կասեին այս սայա վերցրե, բերեք դատեք նստացնեն։ Չկարողացաք, չէ։ Չգթաք, չէ։ Էլ 4 միլիարդ թեյք մանգալի, էլ քաջանի պղնձամոլիբդենային, էլ սպայկա, վերջում բարձրաց, որ երբեք էլ տես բան չի եղել, չէ։ Հասկացան։ Էլ ես իմ ինչ հիմար խոսքեր, հասկանում եք, Ռոբերտ Քոչարյանն էլ է մարդ, ու հասուն տարիքի մարդ է, հա ինքը իմաստուն է, հա ինքը ներողամիտ է, հա ինքը, բայց արդյոք մենք չպտի այդ մարդուց ասենք ներողություն։ Թե պտի էլի սենսը լնի, ասմա, հա, 4 միլիարդ չունի, բա ինչքան ունի։ Եսա հիմա ալևրում։ Հլը մենք չենք հասկացել, հլը խաղ ենք անում, հլը չենք կարողանում հասկանանք, որ մենք անդրունի եզրն էլ ենք անցե, մի թելի վրա կախած ենք։ Ու բիլագա պետք, ուժա պետք, որ հետ բերի։ Այո, ես կարծում եմ այդ ուժը Ռոբերտ Քոչարյան։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հետաքրքիր քննարկման համար այսօր իմ հյուրն էր հոգեբան Միրդատ Մադաթյանը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։